Բարև բոլորին, բարի գալուստ Այթուբալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը եւ Rage 2 խաղի անցումը։ Նախորդ մասում էլի տարածքի մաքրմանք մենք զբաղված, ու ես թույնա որ սենց ասած տրանսպորտը արդեն մենք ունենք, ոչ մի պրոբլեմ ինչ որ միտեղ տեղափոխվելուց։ Հիմա որոշել ենք գնանք տարածքը սենց ասած մաքրենք։ Այստեղ սաղ առած է, կարելի է Միծարիտի մոտ գնալ, թե թեմա չկա, էլ է։ Այդա, մենք Միծարիտից այն կրիստալներից ենք հավաքում, հետո կգնանք մարշալի տված զադանյանք շարունակենք։ Այն մարդիկով նոր են ալիքում, ասեմ, որ տես հոլովակները ժողովուրդ դուրս են գալիս ամեն օր, շաբաթ կիրակի նույնպես 20:00-ին բաժանորդագրվում եք, կիսվում եք բնականաբար ու ամեն օր նոր տեսահոլովակ եք տեսնում։ Խաղերը դուրս են գալիս գրեթե հերթականությամբ, մեկ-մեկ լինում է, որ խախտում եմ, բայց հնարավորինս չափ փորձում եմ չխախտեմ։ Ստեղ էլ Где находится костюм рейнджера? Костюм рейнджера ստեղ է, ներքևը։ Կարճ ասած, լայք, կոմենթ, դա լ արդեն դուք գիտեք, արել է, ինչի ի՞նչ ենք այստեղ կոստյում կա, էլ էս մեզ պետքա։ Երկրորդ լևել եսիմ ինչ է, բես պրոբլեմ ես է, սատ կաստենք քաշվենք միկոմ, դիմավորող չկաստեմ ես, իրեքը կանտեյներ կա տարածքում, սրանք սաղ ջարդում եմ, փողմող, փորձում եմ լիարժեք լավ հավաքեմ, ու ստեմ ոնց ասկցա, որ հելնեմ կցխվեմ։ Այսը ջոգենք, լավ ասկացա, ստեղից ինչ որ պտի մի բան անենք, հետև էլ այստե արանքից ենք հելնել, էլի անի սրանքը ծխենք դա։ Դե ինչի համար էր ես տեղը, ատես տե կանտեյներ կա, հողո մեզի պետքա, տուր մեզ փողասմա, չու այսել, էլի կա կանտեյներ հետաքրքիրա, ոտի որ տոկա անջատենք սենց է, ենթադրվում եմ, որ անջատվեց, բայց ուրիշ կանտեյներ չտես հաջորդ, մի հատ էլ կա բես լավ, նացինք էլ առաջ, մեզի կաստյումն է պետք, ահա, ուսիլից էլ նանատրիտով, ոտի կարևոր է, մեկա հարակ արում ենք ստեղից ընդեղ տեղափոխվենք, խնդիր չունենք տեղափոխման հետ կապված, յա եկաք, հա, ու ուրա հանգիստ, արա, ձեզ չեն ասե իմ վրա մի եկեք, ուսով եմ պրծակ, հա, ինչն ավա արվում արա, արա տարակավ դաժ, հա, ապսուս են մյուս բանը չգթա, բայց կանտեյները, բայց մեզ հետքան կարևոր էլ չրկաղոս տեղ առանք կլնի, չէ գնացինք, արի մեր թույն Իկար ջան, շառնակում ենք սենց ասաց մեր ճանապարը, Կրաբավի կանյոն, հա, աստեղ էլի ինչ-որ բանկա, աչ աստեղ եղել ենք լավ ծիշկով ատալի, որը թե չէ ավտոն ճիշտ է լավ ավտոն, բայց դե ավտով երկար այլ է,
Սենց է իշտ տարբերակը որ կա, այս է, այս էլ մեր ուրա, ստեղա, այս էլ կիչ, այս կամ կիչ սնենք, որ մեր մաշտիկին վնաշտան, արեք ասեմ ով կատե արա, այ եգրով լևել են, ես անք ինչ եմ որ, Հավ կպի մեկ մեկ ասմա Սյո ապեր նրջան Կնաց Ստեից կրի ստալա որ Ուս կրիստալները կարևոր են ուսիլինյա մուսիլինյայի համար Ասեն դաժը շատ Այ 96, 120, 144, ես ծաղկո մնակ, այսի պլյուս են ալում երևի, բայց կիշ է էլ է աստատ, սո, դա բիչոն կա վիլտրիտը, վիլտրիտ, վիլտրիտ, վիլտրիտ երևի են, հատենց հակարացվում, մաշինկա, ուստ է ես տարածքը լրիպ մակուրը, Սենց ոնց նայամ եմ, ոչ մի բան չկա Այսի դես թե բան ենք թողի, մի հատ կանտեյներ ենք թողի, չենք վերցրը դրա համար գույնը սենց Ու հետո կարել է ես առանձին առանձ վիդյոյի ընգնեմ այդ կանտեյներները մանգամ Բայց այդ մենք ստե Մարշալի Միսյան ասենց ասաց Ու, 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 ուսես բաներ է լալում քո հետ Չվոր արձական Եշտ ադնո բանդիցկե լոգովը Բանդիցկե լոգովը, ես երազում էի բանդիցկե լոգովը մասին Ոս չիշտ եմ սատկասնեմ բա Ու, ես Ոպ, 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 անգիստ, յա Այս ոնց որ բեսամ վրատվ, յա Այդ չեր տենց մի անգամից պես Այլ անգստացի այն խմիլ Դու գիտես ես ով է մարա Ով, ով, վեցատ կաստ է բան Շատ լավ է Каких тут кентанерис кастеса? Ну-ка, что у тебя внутри? Это ваканчум. Скомене, на, верим, не, не, ну, цар. Если ты если мели, чем карачу чартам. Այլուս, եկել եմ է, գիտես ես ինչերի եմ ընդունակ, չում է ռավարը դրանեց, ոնքել ստեղար ենք պտիլնի, որը դիս ձևի պրինք արևին, Ես էլ լծվավ դուս, յոթ հարդ են դարը Եսի համ ես ապել է շատը պետք Ես է երկու ատել կա անտեյներա, փորձենք առագի մեջ գտնենք Եղաց ապտի ավակի Ոնց եկել ենք պրոստը տենց կետանք Արևորը դրաբաշի սպադրոները չի իշտ
Финален, в принципе. Ներքևը շատ չեն գնա։ Ստը մտել ենք նա։ Կարող ես կողով անստմը մել տղեք չեմ տնում, ոչինչ, մի հետքան շատ կարևորություն չեմ տալի։ Ավչեգինը գտնում ենք երիքը էլը։ Համաց ուր այդ կանտեյները իրոք հետա կիպրա երկու ատ։ Աստը ծխել եմ հել էլ եմ ոխը։ Վերը վել տեղ չկա, չէ է թալը։ Կնացինք լավ, չկա, չկա։ Որ ասմը ճանը ծաղալի։ Մեր ծել է ես կոմի վրա։ Հոշնը բազը պրավիցից թվա։ Մնկը տեղ, ոպ, ոպ, լանգիս։ Գուլը նի պրիուվիլիչվոլը։ Արարարա, առաջ գրի։ Ոտ անի դի ее ի պայմալի։ Մերտին էտ խոսկը չի, անավանդ որ ես եմ զբավում դրանց սատկասնելը։ Վյախ, այդքան հաբրգած ես դյարա։ Լավ խպոցյա, բայց ինչ ուզում եք ասենք, պրոստը տարածք մատուսում նասիրում ենք։ Պետքական բաները վերցնենք, տես որնեք դրաբաշի պադրոն վերցրեցի դուսը, այն դեից։ Գնացինք ներս։ Բրոշուն է բազը, չի գրում լեվելը։ Ясно одно. Правительство эту базу забросило. Думаешь, получится? Конечно. Контейнер, все, а это если ничего не чекаста. Через эту базу наверняка можно выйти на правительство. Если правительство и база на Арачеве, Саваннерия, Сенсасат Арлен. Урем Бадеранкара. Ռարարա, աստե, ստե, ես փողերը պրոստը վերցնում եմ, եթե հանդիպում եմ միանշանակ, մի թեթև պրոստը աչը ծախնայում եմ, եթե նարավորը կտնել միանշանակ, ով, ես ինչ է, յաշիք զրիվ չատկը, յարը, լավա չկրակի դրա վրա, տեղում կմնայի, ո Ստե կմտնենք էլ է, բայց միատես տե ասմոտը ռանը։ Չեղավ, հա։ Չո դուք բես անդ հաբրգած եք ոնցոն։
Ладно, стыки цинча. Что стоим, ашка? Спасибо, ацменку это мэнк. Ашки сенсе тугу цамбэнк это. Ինչ լուսեր արա շատ Էդ դուք եք արա իմ վրա կրակում Հա արա Էդ ով ա ձեզ ասել որ դուք ես մերն եք Ու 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 լանգ ես Ինչ եք մեկ Это? А, или веско, может, Энко. Кали цезница, рате. Маршал, я тут вижу жучок впечатляющих размеров. Савыны прикрутили старый компьютер к каналу связи правительства. И вполне успешно качают оттуда данные. Ну так они сделали работу. О, смотри, Саван, это... Капеллен. Компин жогом ես ժուչոքով ու ասում է կոնկրետ պրավիծիլստվայիս դանիներ ենք հաշում իմա մենք էտի կանենք ուհում նաց ես այմ կարծքով շատ կգան դրանցից ես լավ չես դուրը պոգի ոնցոր ոտի լավ չի արա ես գիտեմ որ լավ չի ախր А это сранкин за окном. Салю нам это дрон не видит. Просим дрона. Мера дали шут. Я смертный, я сатананго вас смертный. Ура! Когда надо было завалить армию Савана. А, если ранкер баны, правительство и желудки. Оу. Шеляк, давай. Секунду, сэр. Сранс, кельхи момент, да, аж кто мог. Այսի սավան էր տես Այսի պրավից էլ ստվայի գյադեքն ենք Ադը մեր ռյարը էի անգրակի, ինձ է խիլ Ահա, գալիս է Ասիմ Տաչկեն ուրդ է մնացարա Եսի մենք ումի վրա Ես ինչ աստը էր կարոր քանի մետրի վրա Նավքել եք ետանք տաշկեն մի անտել կկանչենք Ավոր քանի մետրի մար չկանչեմ նորից Ինչը դզել ա պաստանի վինչով եմ էթում Չջոգի Նորից բերես նույն տեղը Հալավ աստեղ տուվտա մոմեն դա տաչ կեսըց տեղակ ագրազ էլ չենք կանչ Սո վերադարում ենք մարշելի մոտ ստեղ տարածքը լի արժեք մակուրայիմ կարծիքով ստեղ դե կանտային էր բտի երկու ատ կտնեմ գույնը փոխի այս ենց դարնալի անգույն այս Истричка, я. Вот друг мы сам кайфы на вор. Мгнельчика быстрый. Чика быстрый. А
Ոչ, մի քիչ տեղ ամեսանով кайֆա տալի թռնելով այդ հալը։ Ավտոբուս իշքան զոր կներ։ Սար ձոր վեճը չի աբեր ուղիղ քշիք համար։ Ուպես իմ քիչ բարձր էր, կաղա խպեր։ Այս չեղավ, նավա։ Իկարը պրգություն ավ, այս կյանքերը խիայի չէ, այդքան չեմ ժոգում, բայց դե ոչ իշտ տարակի մի ատել կկանչենք։ Ենք այստեղ ենք էտն։ Ուրելի գիշեր եկա վարաստա։ Ցերեկով եմ ուզում եսի խաղամ, հա, չգիտեմ, կաղա սպասելու ձև կա, ինչ-որ ասենք, արակ ժամանակը փոխվի։ Ես աստե, հա, վերնուցուք մարշալ, հա, բայց մենք վերնուցը անենք։ Մարշալ, я вернулся в ствол. Прекрасно, приходи в арсенал. Ես էլ մեր մաշինք են, հա, Ալումինով պեսա կգամ, հա, լմաց տե վաճառող, մաճառող։ Ոտիս տե վաճառող լներ։ Ինչ կա մոտոտ քիրա։ Ես մի քիչ լցած ու հետա լավ։ Գազար փող ունենք, է։ Սիրտս քաշը մոզում եմ։ Ծախսեմ։ Այսի պետ կարնակ, չունի արա, ու լուջենյոս դարովյա։ Կրելո պալկի իծ երջոշն է, այդ պետ չեն։ Շատ լավա, մին ոպես թե կարմ ենք, չէ լիտենամ սնարիժենի ուրեր ուրեզ դարովյա։ Սրամար, ինչ պետքա ունենք բողոլնի խոտ։ Գնացինք, լավ գնացինք, գնացինք մեր մարշալի մոտ, անտենանք մի ինչա ասում ես։ Արա դը խիչի թռնուս տե։ Հրոդի ոնս կարան ու բիտան են արա։ Ուր դեր դստե արանք մի տեր ներքև, որից ինչ առագ ենք շահրանում արա։ Մարշալ յուկ։ Ռեջար, կակի նովոստի, Մարշալ, վսյո պլուչիլս։ Սիգնալը բրնել ենք ուշում, պրավիցելստվայի։ Սկրեմբլեր ռաբոտայետ կակ նադա, так что мы в полной боевой готовности. Приходи, забирай, вы подружитесь. Эс ничего. Это маленькое устройство не позволит правительству влезть в твою электронику. О, ты что поймёшь? Имей в виду. А что правительство на артен чи кара, асенк, ко электракан масери мечошу. Горзаны. Должна обеспечить Лузам Хагар в источнике. Другую доктор Квасир. Когда у тебя будут все три детали? А, то есть если ми деталь ктанк. Будет сделано. Մի դետալ կտանք, ու մի ասմա ոշը մեզ երկուսի մոտ դետաս, այսի լուզամ խագարներ մեկ էլ ես կվասիր, դրանց մոտ դետաս ասմա, վսյո, այդ երկու դետալն էլ ասմա կլնի ու վսյո, օքեի կլնի, արդեն կարանք հարցակվինք։ Բակա, բակա Մարշալ ջան, բակա, հիմա կարելի ըստակ ասել, որ ընթանում ենք արդեն մյուս ռեգիոններ։ Հավնեցերը գիտենք արխային։ Այն իրը դուս գալու ճամփ ենք գտնենք։ Ես էր ճամ ոնց էր։ Սուրիկը սուրաստ է, հա։ Այլը Մարշալի տարածք եկեք մտնենք։ Պրինցիպի տենց շատ բան չենք թողը։ Ստես արձականն էր, նա։
Եկեք լավ, այս մասում հնարավորինս փորձենք մարշալի տարածքի մաքրմամբ զբաղվենք, մեկը լավ արագ է ստացվում մոտս։ Ուտո մյուս մասում արդեն կընթանանք մյուս ռեգիոնները։ Արդեն ոնց որ սենց ասած այդ ռեգիոնի բոսերի մոտ էլի։ Մարշալը ոնց որ այս ռեգիոնին էր էլի, ուստի որ մի բան անում էի մարշալի ուռվենն էր բարձրացնում։ Սի երրորդ լևել ինչ որ ավայի բան ա խոսքեսի, թեմա էլ չկա ստեղ, երրորդ լևելը հիմա կոնկրետ իմ համար ոչ մի բան, այս է։ Մարդեք դիմավորում ապերն է։ Սունդուկ կաղջակը։ Սե անգստացեք, սրան ծեղացն ինչ հայախպե։ Ադրատ խմեր է, ույս մեկիշ բրանի ռովնն էիր, ա դու։ Են չէ վզյաց։ Մատացիկլ չէ է։ Չվոր ձեն եմ լեսում։ Մթե մա չկա ուրեմ գնացինք ընդեղ։ Ленга катай сават. А я увернусь. Ты лав, а? Ты каравор баман чунек унек. Чорсат контейнер, а? Смотри, порцен канару из чап. Ատիշ ռեսկի տարակ էլ տարակա։ Որ այդ ինչին ակպնեմ տես տարակը մեն։ Ով, ով, ով։ Ընձի խիտենց վնաստով էց այդքան հեռում։ Ասպեմ չէ ձենը անում եսի։ Նեյտրոնովի ինտերֆես, այս սաղուլու չենյաների մարաժորդ։ Այդ դրամոր է, կավչեքի բաները, սունդուկները կպած ման եմ գալ էլ, որտով իրով պետք է։ Այս էլ է գալ ենք։ Այդ ենք ոմ չենք գնացա։ Ոնց էր, ձերով կպնենք, ձերով կպնենք արա, ով սպանում են արա, կան աբրգած եք արա, ես ետ կան աբրգած եք արա, բանատեղ չենք դնում, աբրգում եք արա, Սևերնի անտենի, դրա արսնել լուծեցինք։ Այս էլ մեր վերջի կանտեյները։ Որտես չէշ տարակ, տարածքը մաքրվավ։ Դուխով կարանք էլ ենք ստեից։ Ա, վերև չէ։ Ստանք ես,
Մեր հոյակապ տրանսպորտը էս է արձակը, գնացինք։ Վարկյանական էս է ասնմանք, էս է ավելի մոտիկ է, խատանախալմ է, հա։ Անտայներ կաստը դետ պատը տուվտաբանը առակ մատ մտնում ենք վրմենք էլ ենք այս կամ ենք ում չենք ընգնում ալ մի ռոպե ստեղից բաման ես կարում առնել Արատ է լավ չէ հետ կամ փող չում ուզում ծաղսեմ են մյուս ռեգիոններում մի գուցև ավելի հետաքրքիր բաների վրա ծաղսեմ էտ փողերը դետ պատնել կթանք մի կանտայներ ստեղ մի կանտայներ էլ իմ կարծիքով վերևը չէ Աշաններ կա դայրը, ուրեմ ավելի վերև տարածքը մանքրված է Արես ուստեն ինչ վատա որ չի կարում բարձր տեղից թռնի Գնացինք, մի քիչ այն կողմ էլի արձական կա Ես հա ոնց որ Ստեղ էլ կա Ստեղ էլ կա Սլուշայ, Լիլի, я тут вижу что-то очень стрёмное Ну, привыкай, где стрёмно, туда не лезьте в подготовке Орэн, ничего в караке, кара Հանգիստար այմ եք իչ Ես սրանց լևել պրոստը ծած զրա դրա համար ասնց Ես սրանց ծատ կասնելու պրոցեսը What's up? Անտայներ իչկա Չորս հատ կա անտայներ կասնե ուրիշ բան չէ Երևն ես, հա ոնց որ Հագալ եմ է հետևից հետ գիտես Հայն ես կանտայներներն է Եկ եկ էլ ես ասմով, եկ ալ էլ է Յա, հետք ես դու Հետք եկ էտ կան հերո արա Ույն վրա արդեն կոնքրետ ազդում է սարա Հերիք է այդ անտերները Հրգես վերես Կանտեյներ Կանտեյներ է Հրա դրաբաշը չիս ձենք է էլ Վերը վերնելու տարբերակ Ուրտա է լանք Որ դյատ է, հա, բաներն են խպըմ Կանվոյ է, որ կա է դրանց ծեր Բայց ստնց աշկովաշ չն գա վարա էլ Կանտեյնը լավ վարացի գնացի երկու կանտայներ մար չենք դրում ստեղ
Գնում ենք մել այս մեկին, հա։ Նա վսակ էլի ֆրֆրանք, ինչա, էլ վերև ուստա։ Չասկցա։ Այս պրծուրիք տեղնը։ Նա բլու դացնի բունք, ստես մարդ էլ չկա։ Մատ կանտայներ, մատ դետպատ։ Կանտայները ես էլ դետպատ է։ Բայց լավ եղաց հավակին, խիչով է։ Մյուս տարած գնալուց լավ պետք է պատրաստվել, վերջ-վերջը եսի սենց կոպիտ ասաց ամենահեշտ տարածքներ, ու մի չես կարա ասես, ընդե արդեն ինչա մեզի սպասում, մի անշանակ արժի սենց, վրալ այս սենց, հետո գանք այս տարածք, աղջկա տարածքն է չես, եթե չեմ սխալում, կնոջ մոտ ենք ուզում գնանք, այդ սինակարտու, այդ է, վսյո, ենց էլ կանենք, ուշտորնը լոտորնում, առաջ, առաջ, առաջ կնա, այս տրանսպորտը կոնքրետ կյանքըտ հեշտացնում այը, մաշտեն կայվա, բայց դե մաշտեն են, սարելով, ձորելով, քանի անգամ էլ անկապ տեղը ընգա էլ։ Որ դե այս սրա մասին է խոսքը։ Չկարեցա ջոկի։ Ուշ փոթորիկ ես անում, աստե ինչ, արա սունդուկ կավչեգը իրեք հատ արախ, ալա, էգզասվերը է, արա աստե թույն բաներ պետի, այդ իրեք հատ սունդուկը կավչեգ, բայց պետի կարնաս կտնես էլ հետա խնդիրը, Սունդուկ, արա ես գիտեմ չէ դու ձեն եք հանում, ուրիշ տեղրից մի հատ եմ սրանից հանում, տես, օպ, օպ, չեն գնես ապեր, Հոպ, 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 չէ։ Մաստի կարնաս կտնես իրոք։ Դրանք ձեն են անում է, ալի կայնում մյուս կոմի վրա նայամ։ Վախմ եմ կցեմ ընձ իստեղից։ Ահա։ Հախմամ ընգնի է, ու կնգնի, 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 հել, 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 որ ձեն եմ լսում, գում եմ էլի ես, որ ստե առանք ես դու,
Շատ լավ էր ավտոզապչաստ։ Պետք էր այս ընկ։ Օստենատը լարձականքը։ Сторожевая башня правительства. О, система. Вот коммутация в Орденке, что? Ворот левеля, это какие-то. Ура! А, кстати, инге очень. Сколько он там, кем цахе? Oro. Краки. Где мы лучше с того? А? Я играл левеля батла все равно. Лазеров калов. Ես ա խփել ես, այդ ա խփի։ Օպ, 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 չէ, ասցր իր, մյուս լևելը։ Ես կեզնից իներորդ լևելի դեմ մի կերպ կրել եմ, ենց որ իներորդ լևելը վապշե ոչ մի բան պատկերացրա, առաջվանը չեմ է, կիչ այլ մնամ, լբատ հանգիտ է, կելեք կիչ սնարժին է, սկարակ ուլու չի տանենք, այս աղջկա տարածքից հետա, էլի հարց պուծեցինք, ստե իրեք հատ կանտեներն է ձեզ պրոստա ասմոտր եմ անում, շատ չէ, ընգավ աշկովս ընգավ, չեք չէ, տարածք շատ մեծ է, առաջ հեսը ջոգում, որ դասս կարարն է հակա անտեներ, գնացինք, մոտիկ մյուս արձական, ու եսի արդան լա մյուս տարածքը կոպի դասաց ընգնում, բայց դե լավ եկի եկել ես ասմա, դրա արսն էլ վրաս լուծի թոյթա, վերիդի պակրետը ես լիզյու գնիզնո մուտանտով, Гнездо мутантов? Если мы зачистим эти рассадники мутантов, дело быстро выйдет из-под контроля. Это какой левел? Ингет и даже на. Это даже на. Не мачал автомана это канак. Ну шат даже, ну че без дэ. Ոչինչ, հետագայ մեկ այլի պարևում հետ տարածք մոտենալ եմ, ու
Altarı vur nola. Sen zaman çi? Ha dipe. Altar. Altar gidemin çabet. Vur çi ha dipe. Evet hastat. Sırf hatayı inman uyman ha ne? Razbet posta. Simin çal çıka. Container. Her kuat. Hatta dead pat. Evet işte ne rara. Resmen dead patı. Այսան մյուս կոնտեյները վաճառականն է, այսպես պետք է որ դիստեմ բան չմնաց եւս մեկ հարցական. Just it. Orayı sponsor. Jump is bound is düşem galı eti haram bana rey anım ete etmez zora. Aş çünkü atas maşına varney kengne mi ki çeli yola taras. Antaka oşi ban çıkar be. Aste se spa gal mesele. Pay tak taka thoğal ne erik hal. Post maşına husk. Ան կապ տեղը էլ։ Վերը վելը տեղ ծև կա։ Ա։ Ստեդ պատը։ Կոնտեյներն ու լարը։ Էլի վերը վաշկիս։ Դանք հասնենք աշխարի ծերը մի հատ կոնտեյների մարա արժի բարը։ Լվերը վել ինչ կա։ Նրանց արդեն սա հարցերը լուծված է, բայց դե։ Ոչ մի բան։ Բասկաթոր ու աթոր մի հատ է։ Լավ է։ Արա գիչա սրամոտ տենց է, լավ է։ Վերջի երկու հարցական, հա, 3 լավ կներեք, ստե երկու հատ էլ կա։ Իկարիս վրա հարկ չկա, բայց դե ոչինչ, յոլա տանում ա կես կյանքով էլի։ Մեկ էս, հա։ Keyblade Zilla. Մատ կոնտեյներ մատ տրակ հավարա մերել ես կորնամ սես տարասն էլ մաքրվավ իկարս տրակ հավ ջոգի պյորդ բայց ոչ ինչ մենք կարում ենք ես այստե չէ տրանսպորտի բաժնից մի հատ էլի կար. А, сюда невозможно. Хиара. Иск сюда. Ага. Все, без проблем. Але бому петкер эти похал.
ստուգում ես ինչքան բդեթայ որ կառնայես մասը անցնես սրանով մի անգամից Չոգի ստեա Մաստերսկա Ալեքս հա ներող Կեղտոտ կենթաններից կա Замечена разумная форма жизни. Ну ինչես Կարոսնի բայ պրիպլասի Ես ինչ թույնավոր պադրոնները Ասի կարևոր բանը, սա վարանք Մի դոլարա Այսի մեր բանի մարեր Այշնի մար, առարա սա վար Սյո Ահա, սրա դենը լսա Սինիրոր տուրվ են դարավ արդեն արա Դան դարոժնի բարիեր Բայս սելև կանի բանով է թանք Դարոժնի բարիերն էլ Սատ կստում ենք ուսը, բայց տեպ մի ատել բդի բանել նյան տղեք Մի ատել կա անտայներըլ նյան Չիշտ գիտեք Կարամ ընտել լիվտով իշնեմ, բայց Կանի որ մեր իկարը ապսոսը Իշտենք ստի կարը բեսա դարոժնի բարիերի արսեր լուծենք ու սյա Ինձ է իր կրակում արը Արա ատրիատ մատրիատ խմիր մմիր չգիտեմ էլ է անգստացեք Ես պետք ասմա Եսը Եսը, եսը Ես վստայն, որ սեղ պարգեց է Եթե կիշո կակ խաչու արա Սարախի չս մի արնում բրոնը մենակ որից հանեց, ա Բդի բանց ենք բարյարը Իտ կամ բան Ես էլ վերջի կանտայները ստեղ է Սյա Տարածքի հարցերը լուծվածա լիարժեք տղեք չան Ոչ մի բան չենք թողը Այս հատվածի մասին է խոսք է Այսի մյուս տարածք անգրում Նույնը լեսա Չնաց կարգը որը պտիչկը կբաներ է սաղի տերածա ոչ մի բա ես մեկը ես ինչ էր հան դե լրվ կա անտայներներ է դժվար այլ մետքան չեմ էլ ուզում ձեզի ծանրաբերն եմ անի մաստ կա անտայներ մանգալոցի նկարեմ ստելա դրաց ուրեմ մյուս մասում գնում ենք այս ենց ըստեղ գնում ենք այս կնոջ մոտ որպիսի այդ կինժալի ոնց ասած երկրորդ մասը
ձերք բերենք, իրեք մասից է բաղկացած ընելու, այդ կինժալ կոչեցալ սարքավորումը, մեկը է սրա մոտը, մարշալի, հավակեցինք, տվեցինք, մեկը էս կնոջ, մեկը էս մեկի, այն խաղի ամենասկզբից մեզ դե ուղորդել են սենց ասաց, այս հատվածը փոքր է, այս հատվածը կմաքրենք, հետո արդեն կմտածենք ստելիք, բաներ կանելու, գնես դու մուտանտը, ստել կավչը կգալը տես, այսքանով կավարտենք, հաջողություն ձեզ, այդ արմաններ, մինչ նոր հանդիպում.